Ամփոփելով այս դատական պրոցեսը, ինչպես է գնահատում։ Հետ կանգնեք մի փոքր։ Ժողովուրդ, փոքր հետ կանգնեք։ Սիրելիներս, բոլորս հիմա ներկայ եղանք եւ ականատեսը եղանք ցավով իրական Հայաստանի արդարադատության իրական իրականացմանը։ Նորից ցավով պիտի ասեմ, արդարադատություն, որը իրականացվում է իրական ավտոկրատիկ ռեժիմի ստեղծած մի մթնոլորտում, բնականաբար, որը վախի, կամակատարության, քմահաճույքի կատարման մթնոլորտ է։ Մեզ համար հայտնի է, որ Միքայել Սրբազանի այս ամբողջ դատական գործը եւ հիմնական մեղքը նրանում է կայանում, որ նա հայ եկեղեցու հոգեվորական է։ Եւ պետք է հայ եկեղեցու հոգեվորականին որևէ կերպ պատժել։ Ինչպես մեր նախորդ հայտարարության մեջ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի նշել էինք, որ մենք չենք ընդունում Միքայել Սրբազանի մեղավորությունը, որ շինված ապօրինի գործընթաց է գնում, մենք նույն կարծիքին ենք մնում։ Առավել ևս համոզվեցի, երբ այսօր մեղադրող կողմը մի անգամից 2.5 տարվա խափանման միջոցը որպես ազատազրկում առաջարկեց։ Գիտեք, այն հսկա մի գրեթե 1000 էջանոց տրցակը իր առջև որ դրված էր, որը որ որևէ այսքան նիստերի ժամանակ չթերթատվեց եւ հայտնի չէ մեջը ինչ է, քանի որ չգիտեմ, գուցե ես չեմ լսել, դուք բոլորդ լսել եք մեղադրող կողմից այդ 2000 էջ պարունակողից գոնե մի էջը ինչ է։ Ինձ թվում է պարզապես այդ թղթերի վրա, ամեն էջի վրա գրված է. մեղավոր է եւ վերջ, ծունկի բերել, նստացնել։ Ամեն էջի վրա անընդհատ կարդալու եւ իրականացնելու նման արդարադատություն։ Ցավում եմ, որ մենք այսօր նման իրականության առջև ենք կանգնում այսպես կոչված իրական Հայաստանում։ Եւ հարցեր չկան։ Եւ ես վստահ եմ, որ այսօրվա թե մեղադրողի, մեղադրող կողմի եւ թե դատավորը, որ ունեն զավակներ, եւ իմ աղոթքն է առ Աստված, որպեսզի նրանց զավակները իրենց կյանքի ընթացքում երբևէ չբախվեն իրենց ծնողների նման արդարադատություն իրականացնողների։ Եւ վստահ եմ, որ Աստված մեր աղոթքը կլսի եւ նրանց երեխաներին կփրկի իրենց նմաններից։ Սրբազան հայր, ամեն դեպքում իշխանություններն նահանջեն, դա գիտեք, դուք ասացիք, որ վստահ եք, որ ամեն էջում գրված է պատժել, ծունկի բերել, այս ծունկի բերելու կոնտեքստը նաև իշխանությունների խոսքում է։ Ի վերջո, շատ լավ գիտենք, թե այդ կոնտեքստը որտեղից է սկսվել, որտեղից է գալիս եւ նորություն չի դրա մասին իմի խոսելը։ Շատ հստակ է, որ այսօր ծրագիրը Հայաստանյայց Առաքելական եկեղեցին հեղինակազրկել, որովհետեւ իրական Հայաստանում միայն մեկ հեղինակություն կարող է լինել, մյուսները որևէ կերպ պիտի ոչնչացվեն։ Բայց թող մի բան իմանան, Աստուծո տված հեղինակությունը մարդը չի կարող խափանել։ Սրբազան հայր, ինչ կանի վերջո Մայր Աթոռը, ինչ քայլեր կձեռնարկի, եթե նրանց հաջողվի ազատազրկել Աջապահյանին։ Այն ինչ որ պետք լինի եւ այն ինչ որ հնարավոր լինի։ Ձեզ թվում է ես հիմա ձեզ հետ պիտի ամեն քայլի մասին խոսեմ։ Դուք էլ գիտեք, որ ճիշտ չի լինի։ Սրբազան հայր, խաչակրաց արշավանքի մասին հայտարարվեց բոլոր ամբիոններից Փաշինյանի բերանով, ով պիտի կանխի, որպեսզի չմնա բեռը եկեղեցու վրա եւ Խաչակրաց արշավանքները շատ ազնիվ արշավանքներ էին Հիսուսի գերեզմանը փրկելու համար։ Ես չգիտեմ դուք որ խաչակրաց արշավանք։ Լավ, Փաշինյանական արշավանքներ, որոնք պիտի ազատագրեն, ինչ բառերով ասած, Մայր Աթոռը։ Չէ, հարցը նրանում է, որ այստեղ էլ կա բռնության կոչ, այստեղ էլ կա եկեղեցական իշխանափոխության կոչ, եւ այդ կոչերը մնում են որպես նորմալ եւ որևէ տեղ չի քննարկվում, որ դրանք էլ կարող են ներկայանալ իբրև մեղք, մեղավորություն, չասելու համար հանցագործություն։ Ամեն դեպքում բռնության կոչը ում համար, ում դեմ էլ լինի, բռնության կոչը մնում է բռնության կոչ, որը ընդունելի չէ թե քրիստոնյա հասարակության եւ թե իրական իսկապես ժողովրդավար հասարակության կողմից։ Սրբազան հայր, այսօր հերթական հոգևորականն է հայտարարություն տարածել Տեր Արամի ասածը հաստատելով, հիմա կդժվարանամ հոգևորականի անունը։ Տեր Թադե։ Եվ շատ են այսպիսի հոգևորականներ։ Ոչ, շատ չեն այդպիսի հոգևորականները, եւ ես որևէ կերպ չեմ տեսնում դրա մեջ ինչ որ սոսկալի մի մեղք, ինչ որ հեղափոխական ինչ որ բաներ, այդ ամենը մենք ուսումնասիրենք, հանգիստ կքննենք, ի վերջո ամեն մի ուրեմն ինստիտուտում կա իր ներքին կադրային հարցերը, կա իր ներքին կարգապահական հարցերը, եւ դրանք այն բաներն են, որոնք բնավ չի հուզում այսօր մեզ ինչ որ ձևով։ Այս Դա ջան, ես ասում եմ, դեռ չենք էլ քննել, դուք ասում եք կարգալույծ կանեք։ Դուք ուզում եք այն, ինչ որ նրանց միջոցով ուզում են, որ մենք անենք։ Ինչի մասին է խոսքը։ Իսկ չի քննվել, ինչ կարգալույծի մասին է խոսքը։ Սրբազան հայր, ուղերձ, հա, դուք շարունակեք։ Ես հարցնում եմ։ Չէ, բայց ինչու հետ կա, մենք էլ նման մեղադրողների նման ենք։ Ոչ, պարզապես իշխանականներն են նման թեզեր տարածում։ Թող տարածեն, թող տարածեն, ի վերջո իշխանականները եւ որևէ մեկը իրավունք չունի եկեղեցու ներքին կադրային հարցերին խառնվելու, ներքին կարգապահական կանոնական հարցերին խառնվելու։ Որևէ մեկը իրավունք չունի։ Իսկ եթե իրենց համար ուրիշ բան չունեն անելու, այդ ժամանակ թող զբաղվեն նաև այդ հարցերով եւ ստեղծել իրենց համար ինչ-որ մի գործընթացներ, որ իրենց իրական Հայաստանը ավելի կիրականացնի։ Սրբազան հայր, քանի որ իշխանության առաջին խոսնակը սիրում է խոսել սաղմոսներով, այսօր ավետարանից որևէ մեջբերում կանեք դատարանի ու իշխանության համար։ Ամբողջ ավետարանը կարող ենք այսօր կարդալ։ Բայց այսօրվա համար ամենակարևորն է ինձ համար. խնդրեցեք եւ կգտնեք, բախեցեք եւ կբացվի։ Ուրիշ կոչ չեմ կարող անել։ Փաստաբաններ։